ես գնաց, ամեն ինչ կամաց-կամաց կստացվի։ Ես զգացի, որ ինչ-որ մի բան փոխվել է։ Հա։ Եկար։ Վարդու, քեզ վատ մի զգա։ Եթե թույլ կտաս, քեզ մի հարց տամ, ու իմ հարցով չեմ ուզում քեզ նեղացնեմ։ Աշոտ։ Շողերը ինչի համար եմ մտածում, որ դու ինչ-որ սխալ բան ես արել կամ ինչ-որ վատ բան ես արել։ Շողերը հիմք ունի տենց բան մտածելու։ Դու մոռանում ես, որ ես ու Էլան շատ տարբեր ենք։ Դու Էլային սիրում ես թե չէ, հա կամ չէ։ Մի տեսակ ինչ-որ բան ինձ հուշում է, որ դու քո շահը ունես այդ ամեն ինչի մեջ։ Պարզ եմ ասում, պլաններ ունեմ դրա հետ կապված։ Մի քիչ։ Հիմա ես կասեմ, ինչ եմ ես ուզում, իսկ հետո եթե մենք իրար չենք հասկանա, կասեմ, թե ինչ կլինի։ Ես չեմ ուզում, որ քեզ այստեղ տեսնեն։ Ընդհանրապես պետք է ասել, որ կտակ չկա։ Ես սպասում եմ պատասխանիդ, որ իմանամ անելիքս։